Ես Հայկ Մարտիրոսյան եմ, ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ։ Այսօր զրուցելու ենք Վահրամ Հովակիմյանի հետ, քանդակագործ գեղանկարիչ, անվանի արվեստագետ, որը երկար տարիներ բնակվում է այստեղ Լոս Անջելեսում, եւ իհարկե պարոն Հովակիմյանը ազգային ժողովրդավարական բևեռի մասնակից է եւ ամենաակտիվ մասնակիցներից մեկը։ Պարոն Հովակիմյան, ուղղակի որպեսի մարդիկ պատկերացում կազմեն, թե ով եք դուք, որտեղից եք գալիս, պիտի խնդրեմ, որ հակիրճ պատմեք ձեր մասին, ձեր անցած ուղու մասին, ես իհարկե ինքս նույնպես ինչ-որ բան կներկայացնեմ, բայց երբ եք եկել Միացյալ Նահանգներ և ինչպիսի կրթություն եք ստացել Երևանում? Դսերից սկսենք, որպեսի հիմքերս տեսանելի լինի Լոռվա Դսեր գյուղը, կարծեմ բոլոր հայերը պատկերացնում են այդ գեղեցիկ հրաշք աշխարհի մեջ, կանաչների թագավորության մեջ. 13 տարի ես Սարուձոր էի վազվզում, գրեթե քայլել չգիտեի, որովհետև բնությունը թելադրում էր մեր ապրելաձևը. Մենք հին օրենքներով էինք ապրում, ճիշտն ասած, իմ աչքի առաջ նորագույն տեխնոլոգիաները, հեռուստացույց, ռադիո, մեքենաներ, բոլորովին նորից եկան աչքիս առաջ, լցվեցին, ուրիշ աշխարհ դարձավ։ Մի խոսքով 13 տարեկանից մայրս, որ հեռատեսկին էր, ինձ տեղափոխեց Կիրովական, այնտեղ 3 տարի մի հրաշալի դպրոցում սովորելուց հետո Երևան, Թերլեմիզյանի ուսումնարան։ Թերլեմիզյանի ուսումնարանը պատահական չէր, ես վաղուց նկարում էի, պարզապես ինձ համար հետաքրքիր, որևէ դպրոց կամ դասարան չէի անցել, քերիս մորս հարազատ եղբայրը Անտոն Քոչինյան, Անտոն Շահինյանը, Շեկոյան ներողություն, ավարտել էր մեր ուսումնարանը, և հետագայում, երբ որ դասատուները իմացան, ուղղակի նրանով երթվում էին։ Բայց պատահել են բաներ, որ երևի հեռուստատեսային այս ֆորմատի մեջ տեղավորվելու բան չի, խրովել էր և հեռացել Ռուսաստան, ու այնտեղ վիթխարի քանակությամբ և շատ բարձր մակարդակի դասական ոճի մեջ էր, քարից, հիմնականում քարից, տարբեր քարատեսակներից արձաններ էր կառուցել։ Ինքը իմ ուղեցույցն էր, որովհետև մեկ անգամ, երբ որ ինքը դսեր էր եկել, երբեմն այցելում էր հայրենի գյուղ, մայրս մի թուղթ տվեց և նա աչքիս առաջ, ես փոքր երեխա էի, սկսեց այդ մատիտը խաղացնել, ոչ թե խաղում էր մատիտը, այլ թռնում էր մի ուրիշ հրաբխային էներգիայի իմ աչքի առաջ կատարվում, որը այնպիսի ազդեցություն թողեց, որ ես ուշքի չէի գալ, այդ ինչպես էր այդ մատիտը, քերիս, այդպես մազերը հախուռն փնչացնելով նկարում էր, ու մի հատ ձիարցան, մի ձիու պատկեր ստացվեց, և շատ խորը ազդեցություն էր թողել։ Մի խոսքով Թերլեմիզյան ուսումնարան, հրաշալի դպրոց եմ անցել ուսումնարանում, Արահարությունյաններ, Մայր Հայաստանի հեղինակը, մեր դասատուն, շատ լավ հարաբերություններ, ապսոս նա երկրորդ կուրսից արդեն ստացավ մեծ պատվերներ, հենց Մայր Հայաստանի պատվերը, և չէր կարող համատեղել, գնաց, և մյուս բոլոր դասատուների մասին ես այսօր հիացմունքով եմ հիշում, ով ինչպես կարողացել էր, նպաստել էր, բայց դե ժամանակները սովետի ներսիս տաքացման շրջան էր, դուք պատկերացնում եք, իմ ուսանողական տարիներին, ուսումնարանի մասին է խոսքը, դերևս Վան Գոգը և Պիկասոն գաղտնիքներ էին, թե ինչի պիտի գաղտնիք լիներ, դա լորեցու համար զարմանալի բան էր, բայց հետագայում կամաց ուսումնասիրելով կյանքը, որ սարերից են կողմ մի ուրիշ քաղաքակրթություն, հետո սովետի քանդումից հետո էլ ավելի այդպես լայն շերտով տեսանք և այլը, կամաց ուսումնասիրելով հասկանում ես, թե ինչ վիթխարի փոփոխություն են ուրեմն եղել։ Բնականաբար հետո ինստիտուտը 6 տարի ավարտեցի, որից հետո բանակ, սովետական բանակ, Գեղարվեստի ինստիտուտ, այո, 6 տարի այդտեղ իմիջալուց Պետրոս Դուրյան եմ քանդակել, որ մոտ 1.5 մետր մեծությամբ այդպես էլ չիմացա, ուր չքացավ իմ աշխատանքը, այդպիսի բաներ եղել են և գծանկարներից և կոմպոզիցիաներից չքացել են, երևի շատ միամիտ եմ եղել, գնացին, տարան, ուր տարան, չգիտեմ, իմ արվեստանոցից էլ են շատ բաներ գողացել, երբեմն ընկերներս ասում են, Հայաստանում, Հայաստանում, գիտեք, ասում են այն գործերը, որ եթե մեկից գործեր են տանում, դա սփոփիչ բան է, նույնիսկ ուրախանում, մի քիչ դժվար ընկալելի բան է, մի խոսքով, սովետական բանակը նույնպես շատ բան տվեց, այսօր, որ խոսում ենք ռուսական բանակից, ես այդ հիմքերը տեսել եմ,
նույնիսկ մի համատաբար զինվորական այդ շորս կախեցի մի բլուրի մեջ մենք մտանք, երեք բալնայիններով բացեցին գեներալները տարբեր քաղաքներից, պարզվեց այդտեղ գտնում է մեն միակ ատոմային հրթիռը, ատոմային մարտագլխիկով հրթիռը. Եվ ես լինելով որտեղից ծառայում Կազանում, այո, միամիտ լորեցու կերպարը միշտ ինձ ոչ թե հետապնդում է, չի հեռանում, այս պիջակը սկախեցի ատոմային հրթիռի քթից, չիմանալով, ոչ թե չիմանալով, պարզապես մեզ ասցին, ստեղ պետք է գործանենք, մեկի ռուս կապիտան եկավ, «Դի զնայես, што զդելայես, դու գիտես դու ինչ ես անում»։ Ասեց, «Չէ, ինչ եմ անում»։ Մի խոսքով պարզվեց, որ այնտեղ քթիկի մոտ մի փոքրիկ կարմիր գիծ է, միայն դրանով է տարբերում, հասարակները դրսում մենք տեսել էինք բացված և այլ, այդ վիթխարի դժվար բան է։ Մի խոսքով, անցնենք առաջ, որից հետո, երբ որ ես եկա Երևան, կարճ ժամանակ հետո քերիս կանչեց, Մայկոպում էր արդեն ինքը տեղավորված, ավելի շուտ շատ քաղաքներում լինելով, նույնիսկ Բաքվում ամի արցանդրել իրենց գրողներից մեկը, ու ես երբեք չեմ կարող իմանալ, նրանք ջարդել են այդ արցանը ֆանտաստիկ մարդաներ, իրենց Զարդաբիդի, այդպիսի ազգանունով ինձ համար անծանոթ մարդ է, բայց իրենց դասականներ են, եթե պահպանված էլ լինի, հիմա կփոխեն այս հաղորդումը, լսեք, այդ եմ մտածում, այո, այո, եւ մեծ ամիս քերուս հետ օգնեցի, մեծ վարպետ, շատ մեծ վարպետ, բայց քերիս հեռանալով հայրենիքից բոլորովին մնացել էր այն հին ավանդական դասական ոճերի մեջ, որ ասենք մեր մեծ քանդարորդները տարիքով ունեցել են ոչ երբեք նոր հովերով, որտեղ նոր հովերով եկան, նոր հովեր եկան տակացման հետ միասին, գրեթե 80-ական եւ այլ եւ այլ։ Վերադարձա Երևան, ամուսնացա Աշխեն Ստեփանյանի հետ, ունեցանք երկու երեխա, Վարուժանը եւ Շուշանիկը, որոնք ինձ պարգևեցին թոռներ, եւ այսօր ես 5 աստղանի պապիկ եմ։ Բայց նաեւ ակտիվ ստեղծագործող նկարիչ քանդակագործ եք, այստեղ Լոս Անջելեսում, որ թվականից եք այստեղ։ Երբ որ ինձ ասում են, երբ եք եկել, ոնց եք եկել, կամ ինչպես եք, ոնց է չեմ հասկանում, ցավը մզգում, որովհետեւ այսօր Հայաստանում կան կառավարությունում մարդիկ, նրանց մեղքով եմ ես հայտնվել այստեղ, երբեք մտքովս չէր անցել։ 93 թվականին, երբ որ ես Հայաստանի մեծ ցուցահանդես տարա Բոստոն, Ալմա պատկերասրահում 150 գործ մոտարապես, 46 նկարիչների, քանդավորների աշխատանքներ, փայլուն հաջողություն եղավ եւ գնումներից ահագին փող տարա ես։ Ահա այնտեղ շատ պարզ դարձավ, թե ինչը նաև սոված են դրսում, դիցուկ այստեղ էլի սովետական միությունում ստեղծված, ճիշտ է 93-ն էր, բայց դեռ մենք սովետի բանն էինք զգում, հովերը դեռ չէինք զգում անկախության են, վիթխարի ուժը, կարևորությունը… Այդպես էլ չզգացինք։ Այդպես էլ չզգացինք, այո։ Ես մինչև 94 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանին հավատում էի, որ ինչ էի հավատում, որ նա մինչև դառնալը, նա այնքան ճարտար խոսքեր ասում, որ կոմունիստական ղեկավարներից մենք չենք լսել։ Դե Հայաստանում առաջին ուղեղ լվացող երևույթը ըստ էության սկսվել է հենց այդ ժամանակներից, եւ այսօր էլ տեսնում ենք աշակերտների, այո, բավականին այսպես ցավալիորեն հաջողակ սերունդ։ Այստեղ ստեղծագործում եք։ Այո, միշտ եմ ստեղծագործել արվեստանոցում։ Ինձ հետաքրքիր է, հայ համայնքը հասկանում է, այսինքն դասական բարձր մակարդակի բարձրարժեք արվեստը ինչ է, թե ձեր ձեզանի ձեր աշխատանքները գնողները հիմնականում ամերիկացիներ են, որովհետև ես անկեղծ ասած բազմաթիվ տներում եմ եղել այստեղ հայերի, ոմանց մոտ կան արժեքավոր լավ աշխատանքներ, բայց նաև տեսել եմ ռաբիզություններ, տեսել եմ ընդհանրապես արվեստի հանդեպ անտարբերություն ցավալիորեն, ովքեր են հիմնականում գնորդները։ Գնորդների մասին խոսելուց առաջ ասեմ, որ հայ համայնք ասածը մի քիչ վտանգավոր է, ինչ իմաստով կտրտված են շատ, օրինակ պայմանականորեն ենք ասում, գիտեմ որ չկա համայնք որպես համայնք։ Առաջի տարիներին թույլ տվեք ասել, նաև իմ ջանքերով բավականին շատ ցուցահանդեսներ էինք անում, միավորված էինք մոտ գրեթե 50-ի չափ, միգուցե 40 քանիս նկարիչներ, որոնք բոլորը կարքին արվեստագետներ էին եւ հիմա էլ աշխատում են, բայց կամած կամած գնաց, այսօր գրեթե բոլորը ծրված են, դա կյանքը արեց, դա քաղաքական իրադարձություններն արեցին, թե մարդիկ հեռացան իրենց բնույթից, դժվար է բացատրել։
Հիշում եմ Կոստանզարյանի խոսքը, երբ որ ինքը ապրելով դրսում եւ լավ գիտենալով Սփյուռքին, ինչպես էր նկարագրում գաղթական բարի եւ մեկ ուրիշ բար կա, որ երկվոր գաղթականը ասում է շատ արագորեն իր ինքը թողնում է իր մշակույթը եւ ներառվում է տեղի ժողովրդի կամ պետության կամ հասարակության այդ մշակույթի մեջ ու անհետանում է արագորեն։ Մյուսը, որ ունի մշակույթ իր մեջ, իր բնի երկրից, իր ազգի մշակույթն է կրում, նա ոչ միայն չի հանձնվում, այլ պաշտպանական այդպես գրգիռներով առաջնորդվում է եւ հնարավորինս աշխատում է պահել իրեն։ Օրինակ, համաշխարհային գեղանկարչության մեջ ամենաբարձր աստղերից մեկը, աստղ բառը մի քիչ հարաբերական է, աստղ մի քիչ տարօրինակ տպավորություն է տալ, Արշիլ Գորկին, որ գալիս է Վանից, գիտենք, եւ անընդհատ գոռում էր աշխարհում 10-րդ դարում. Մինչև այսօր ցույց տվեք մի եկեղեցի, որի քանդակազարդումները ունենան այդքան բարձր որակ։ Ես լախորապես ուսումնասիրել եմ Աղթամարի եկեղեցին, Մանուել նկարիչ քանդակագործ ճարտարապետը, եւ միշտ հետաքրիր է զարմացել եմ Գագիկ թագավորի վրա։ Գիտեք ինչի եմ զուգահեռներ անցկացնում, Հայկ ջան։ Այսօր օլիգարխները, ասենք, պատվիրում են ինչ որ մի բան։ Օրինակ Հիսուս Քրիստոս։ Օրինակ Հիսուս Քրիստոս։ Հա։ Եվ աշխատում են նսեմացնել արվեստագետներին, նրանց փողով այսպես մի վիճակի մեջ դնել, որտեղ արվեստագետը խոսք չի կարողանում ասել։ Այսօր Քրիստոսի արձանը դնես, իհարկե չեմ ուզում մեղ գործել եւ հավատացյալներին դեմ գնամ, ես բոլորովին ուրիշ։ Չէ, բայց իհարկե դա հայ եկեղեցու կանոններին դեմ է եւ կանոնիկային դեմ է, հայկական երևույթի կաթոլիկ երևույթ է ավելի շատ։ Էջմիածնից էլ են կարծեմ։ Այո, եւ այդ հայտարարությունը արեց Մայրաթոր Էջմիածինը։ Ես մի խոսքով վերադառնալով Գագիկ թագավորին, ինչու իր անունը տվեցի, ինքն էր, չէ՞, այսպես ասենք, պատվիրատուն։ Ուրեմն ինչքան խորը եւ մտածողությամբ ազատ էր, որ այդ տաղանդավոր, ես նույնիսկ հանճարեղ կասեմ, Մանուելին այդ ազատությունն է տվել։ Նայում ես, չես հավատում, աշխարհը գոնե քրիստոնեական աշխարհը, եվրոպական, ճիշտը դրա հենքի վրա նայելն է, ոչ թե արևելքի կամ մեզ անհայտ, ասենք ամերիկաների, թե այդ ինչ հորինվածքներ է ստեղծել, ինչ ազատ Նյութը իմանալով բառացիորեն բացառիկ ձևով Նյութը, այդ ռելեֆները ուրիշ բաների մեջ չեն կարող լինել, որովհետև ստեղ թույլ տվեք Հակ ջան, շատ կարևոր զուգահեռ անեմ, ես դեռևս ուսանողական տարիներին դե մտորում ես հոսանքներեն, վերջո իմպրեսիոնիստ եկավ, նոր այդպես նորություն բերեց, փոխեց, պայթեցրեց Նյութը, ինձ համար պարզել եմ եւ այսօր հաստատապես նորից կրկնեմ, որ ինձ համար իմ ստեղծագործությունների հենքը գաղափարի, նյութի եւ ձևի եռամիասնությունն է։ Ես հարգում եմ եւ իմպրեսիոնիստներին շատ եմ սիրում, Սեզանից սկսած, մյուսներին կարող եմ ամեն ինչ բացահայտել, բայց փոխվում է եւ հենց իր ժամանակներում, իրեն ժամանակ, ասենք Սեզանը, չէ՞, որ նրանց բոլորի հոգեվոր հայրն էր, նրանք բոլորը գնացին, առանձնացան, ճյուղեր տվեցին, նոր մանիֆեստներ, նոր ուղություններ, Սեզանը մնաց հաստատուն ու բոլորը ինչքան առաջ էին գնում, հետ էին նայում Սեզանին, մի աշխատանքի վրա, որ այսօր աշխարհի թանգարանները զարդարված, մի աշխատանքի վրա 90 սեանս նկարել է։ Ուրեմն արի պատկերացնենք, թե նա ինչքան բան ուներ։ Ձեր ոճը ինչպես կբնութագրեք, որ հոսանքի մեջ կդնեք, որ ձեր օգնությամբ չեմ դնի ոչ մի հոսանքի մեջ։ Ես ասեմ, որ իմ կարծիքով դասականն է եւ միաժամանակ մոդեռնիզմ կա մեջը։ Այդ երկուսի մեջ եմ ես։ Եվ կարծում եմ բավական նորարարական ոճ է լինելով ազգային, այսպիսի շատ հետաքրքիր սինթեզ է։ Ես անկեղծ ասած մի քիչ այդպես պոետիկ չստացվի, բայց ձեր արվեստի ոճը նմանեցնում եմ հենց Բևերի գաղափարական ուղղությանը, ինչ առումով տարօրինակ բան եմ ասում թերևս, որովհետև Բևերը դեմ է տրեխային ազգայնականությանը, մի բան, որը մենք կոչում ենք տրեխային ազգայնականություն, այսինքն
ոչ թե գյուղական, գյուղականը շատ բարձր բան է, գեղական մակարդակի, գեղցիական մակարդակի հայրենասիրությանը, որը ըստ էության հայրենավնասություն է։ Եվ Բևեռը առաջ է տանում բարձրորակ, բարձրարժեք, իսկական խորքային հայրենասիրության գիծ, և Բևեռը գտնում է, որ հայրենասիրությունը չի կարելի իզոլյացիոնիստական, այսինքն ինքնամեկուսացման մեջ դնել, այլ հայրենիք սիրելը նշանակում է ամեն ինչ անել այդ հայրենիքի համար, այդ թվում նաև աշխարհի հետ հարաբերվել և բաց լինել և վերցնել աշխարից լավը, մերժելով վատը, գնալ առաջ և ոչ թե գնալ հետ, օրինակ եթե միջնադարից ենք ինչ-որ բան վերցնում կամ պահում, ապա վերցնել լավագույնը, վերցնել լավը, վերցնել այն, ինչ կազմում է մեր մշակույթի և ինքնության սերուցքը, և այն, ինչ մեզ խանգարել է, դրա վրա չկենտրոնանալ, կամ այն, ինչ բացական է, օրինակ մեր մենթալիտետի մեջ, մենք տեսնում ենք, մենք բազում բացական բաներ ցավոք սրտի ունենք այսօրվա հասարակության մեջ, և մենք կարծում ենք, որ պիտի վերադառնանք ոսկի ստանդարտներին, բարձր որակին, իսկական հայրենասիրությանը։ Նույն առումով զուգահեռ տանելով ձեր արվեստի հետ, ինձ համար հետաքրքիր էր այն, որ ես կարծում եմ թերևս, որ հասկանում եմ արվեստից, ոչ վատ, եթե այսպես համեստորեն արտահայտվեմ, ձեր արվեստում ես տեսել եմ մոդեռնիզմ, արդիականություն, բայց դասականի մեջ և խիստ ազգային գծերով։ Սա եզակի բան է այսօրվա արվեստում, որովհետև կամ ոչ ազգային մոդեռնիզմ է լինում սովորաբար, կամ լինում է շատ էթնիկ ազգային, որ ամենևին վատ չի, լավ է, բայց առանձին ուղղություն է, բայց այսպիսի սինթեզ խառնված շատ քիչ է լինում։ Եվ հիմա կարծում եմ կուզենայի ճիշտ ասած խոսենք քաղաքական ասպեկտից, ինձ առաջին անգամ ձեզ հետ ծանոթանալով ես շատ տպավորված էի, որ դուք այն եզակի մտահոգականներից և արվեստագետներից եք Սփյուռքում, որոնք չեն մեկուսացվել կամ անգույնություն չեն պահում, ունենք մեկ Հայաստանում ունենք չէ շատ անվանի այսպես կոչված մտահոգականներ, որոնք խայտառակություն և խարան են մեր ժողովրդի վրա, ոչ թե նրա համար, որ վատ գործեր են ստեղծել, հաճախ լավ գործեր են ստեղծել և նվաճումներ ունեն մշակույթի ոլորտում, բայց կապ չունեն, այո, բայց ամոթալի է իրենց այսօրվա պահվածքը այն առումով, որ իրենք իներտ են, պետք եղած պահին կցնում են ռեժիմին, անգամ այս թշնամական ռեժիմին, կամ ուղղակի լուր են և որև է քաղաքացիական և քաղաքական դիրքորոշում չեն արտահայտում։ Բացակայեն։ Այո, հիմարների ուղեղները լվանալով, ասելով, թե մենք մեր գործն ենք անում, մենք արվեստի մարդ ենք, մենք քաղաքականության մեջ չենք խառնվում, սուտ են ասում, վախկոտներ են դրանք և շատ վատ հայեր են, եթե անգամ հայկական արդի մշակույթին ինչ-որ բան են բերել և որոշակի ներդրում ունեն, որովհետև այս իրավիճակում որևէ մտավորական, որևէ արվեստագետ, որը քիչ թե շատ հարգանք է վայելում և ճանաչվածություն ունի, պարզապես իրավունք չունի, հանցագործ է, եթե խոսք չի բարձրացնում, եթե ձայն չի բարձրացնում, որտեղ ժողովուրդը կործանվում է, պետությունը ոչնչանում է, և նստել և խոսել արվեստի մեջ ստեղծագործելուց և քաղաքականապես ակտիվ չլինել և մասնարարապես չլինել ազգային դաշտում, նշանակում է դավաճանել հայ ժողովրդին և ապերախտություն գործել այդ ժողովրդի հանդեպ, որտեղ իրենց արվեստը ոչ ոքի պետք չէր լինի, եթե չլիներ այդ ժողովրդը, եթե այդ ժողովրդը չգնահատեր իրենց և չդներ իրենց գլխին։ Այսօր ցավոք սրտի եզակի հաշված մտավորականներ կամ արվեստագետներ են, և դրանք այլևս ինձ համար մտավորական կամ արվեստագետ չեն, ովքեր խոսում են, նրանք ովքեր խոսում են, իհարկե բարձր մտահոգականներ են և արվեստագետներ են, բայց դրանք շատ քիչ են, և Սփյուռքում հատկապես շատ-շատ են այդպիսիք, Հայաստանում էլ շատ են, և դուք այդ եզակի և բարձրարժեք արվեստագետ մտահոգականներից եք, որը ոչ միայն խոսում է, այլև ինձ համար անակնկալ էր ձեզ հետ ծանոթանալիս, որ ամբողջ հոգով, սրտով մասնակցում է բոլոր Բևեռի միջոցառումներին և ներգրավված է քաղաքական պայքարի մեջ և նաև մասնակցում է բառացիորեն նյութապես դուք շատ բարձրարժեք մի աշխատանք նվիրեցիք Բևեռին։ Պարուհին, այո, թույլ տվեք ներգրավել, ես էլի աշխատանքներ եմ դրել հրապարակում, որ վաճառվի և օգտակարություն ունենամ, և անընդհատ դա ոչ մի աշխատանքի վրա է, բայց
Paruhin, երեք թվին եմ արել բրոնզից աշխատանք է, անմիջապես գնացին եւ լավը այդպես գումարով ես սատարեցի։ Ասեն, որ մեր լավագույն աջակիցներից բժիշկ Խոդավերդյանը գնեց։ Ֆանտաստիկ։ Եւ աջուրդով գնեց։ Հաջորդ օրը ինձ ցույց տվեց։ Երկուսի տալ շնորհակալ ենք, այո։ Որտեղ է ցուցադրում մի արտակարգ պատվանդանի վրա իր աշխատանքի տեղը, հոյակապ էր, լուսավորությունը, անկյունը, մարդը, որ գալիս ինչպես է տեսնում, սիրեց, առավ, օգտակար եղավ եւ մեզ եւ Բևեռին։ Գելուց ասեմ, որ բժիշկ Նժդե Խոդավերդյանը լավագույն ատամնաբուժներից է, եզակի է հայկական համայնքում, որովհետեւ թե շվեդական ատամնաբուժ է եւ թե ամերիկյան ատամնաբուժ է, այնպես որ իրեն նույնպես շնորհակալություն։ Ձեր այդ աշխատանքը, որ դուք նվիրաբերեցիք Բևեռին եւ աճուրդով վաճառվեց, բավական հետաքրքիր կենսագրություն ունի, երկու խոսքով խնդրում եմ ասեք, երկու խոսքով, որպես prop է եղել, իհարկե տարբեր ֆիլմերում, ես դա գիտեմ, ամերիկացիները շատ սիրեցին, ես աշխատում եմ Art Peak ամերիկյան գալերիայի հետ, շատ աշխատանքներ եմ վաճառել, ցուցադրել եւ այլը, բայց այս մեկը, չգիտես ինչի, առանձնապես ուշադրություն արժանացավ մանավանդ կինոինդուստրիայի աշխատողների կողմից եւ 26 ֆիլմերում նկարվել է, պատիվ ունեմ ասելու, հոլիվուդյան ֆիլմերում, հոլիվուդյան 26 ֆիլմերում, այո, ցուցակ կա, առանձնապես ես շատ չեմ սիրում այդ այդպես փաստագրորեն խեղդել, մի քանի ֆիլմի անուն կտակ, որտեվ Ocean 13 Al Pacino-ի հետ այդպես ընդեղ նշանավոր դերասաններն են եւ այլը, մոտս կա ցուցակը, ինչ ֆիլմ 26 ֆիլմերում, հիմա էլ են տանում ցուցադրում եւ 4 օրիգինալ վաճառել եմ, մեկը Հայկը վերցրեց, հեղինակային իրավունք ունեմ 12 հատ, 4 հատ արդեն վաճառել եմ, ինչևիցե ինձ համար շատ ելակետային աշխատանք էր, եթե թույլ տաս Հայկ ջան, 93 թվին, երբ որ ես դեռևս 88 թվի այդ բարբարոսական երկրաշարժը ես այդպես եմ անվանում, խորապես վստահ եմ, որ դա մեր ժողովրդի գլխին պայթեցրին, ուրեմն ինչ էինք անում, խելքի չէինք գալի եւ ես մի գիշեր մտահղացա Նոյան Տապանի խորհրդանշական այդպես հորինվածքը, բայց որը իմ բողոքներ կամ դուրս գալու ելքը, այսպես ասենք, էլի բարերի մեջ չի տեղավորվում, որովհետեւ նավի կմախք եմ քանդակել եւ այդ կմախքի առաջամասում դեպի երկինք թեքված հառնել է այսպես մի մարդկային ֆիգուր, աղերսում է լույս, ապրելու աղերս է էլի դա, եւ Ամերիկայում այն մյուս ափին գրեթե չգտնվեց մի թերթ, մի հեռուստաընկերություն, նաեւ հայերը, որ չտպագրեին, բազմաթիվ գնորդներ ունեցա այդ գործի համար, Boston Globe-ն է, Boston Globe-ը վերջում եկավ, այո, իսկ մինչև այդ հրեական թանգարաններ հետ արկրված, իրենց ներկայացուցիչը Boston-ում տիկինը շատ էր սիրել, ասավ ես ամեն ինչ պիտի անեմ, որ սա վերցնեմ, բայց մի main նահանգից մի խոշոր, ուրեմն հավաքորդ ամեն ինչով ինձ բավարարեց, իրեն տվեցի, խնդիր չկա, այո, մի կին եկավ ցուցահանդես, ամբողջ ոտքերը, ձեռքերը գիպսով փաթաթած, ես շատ զարմացա, այս կինը այս վիճակում երևի հիվանդանոց փախել է, մոտեցա, ծանոթացանք, պարզվեց կենետուկտը նահանգից է, թերթերից նայել է, տեսել է, ավտովթարից այդպեսի վիճակում քանդակագործուհի է, ինքը նայել է ու ասել է, ես պետք է գնամ այս աշխատանքը իրական տեսնեմ, շոշափելի ձևով տեսնեմ, այդքան չեմ ուզում շատ գոհաբանականը այդպես լիացնեմ, բայց բոլոր դեպքերում բրոնզի համար, բրոնզի նյութի իմաստով այդ ֆորմաները լիարժեք աշխատել են, հետագայում ես 3 անգամ փորձեցի նույն աշխատանքը, իհարկե նույնը կոմպոզիցիան, բայց երբեք նույնը չի լինում, երբեք նույնը չի լինում, գոնե իմ մոտ չստացվեց, հենց բանում բրոնզի ձուլարանում փչացավ, մի տեսակ բան, երրորդից հետո ես ձեր քաշեցի, մի խոսքով, իսկ Boston Globe-ը տեսա, որ բոլոր թերթերը այս աշխատանքից մասին են գրում, ինքը զանգեց ի զարմանս մեր ընկերների, որոնք ասում էին Boston Globe, գիտեք ինչ մեծ անուն ունի, տիկին եկավ, Amy Mackou եկավ, սիրով ծանոթացանք, խնդրեց ներկայացնեմ,
ցուցանդես է ներկայացի, շատ գողմնաց, զրուցեցինք այդպես հարցազրույց եւ այլը, ու տպագրվեց անմիջապես, այդ օրից շատ մարդիկ հեռացան ինձնից, չգիտեմ ինչի։ Ինչպես դուք ոչ թե հեռացաք, այլ մերձեցաք Բևեռի հետ, ինչպես բացահայտեցիք Բևեռը, ինչպես միացաք Բևեռին։ Ինչպես ասացի, մինչև 94-ը, իդեպ ես 93-2-ից մինչև 95 թիվը քաղաքային խորհրդի պատգամավոր էի Երևանի։ Այո։ Ինձ շատ առաջարկներ են արել, գրեթե եթե չեմ սխալվում, 6 կուսակցություններ տարբեր տարիներին, բոլշևիկներից սկսած, սկզբից թերևս ես խորհրդ եմ զգում, վանում էի եւ վանել եմ, հետագայում գաղափարապես որ ես անկախ մարդ եմ, հա։ Ինչպես մտեցա։ Լավ հարց է, Հայկ ջան։ Պարզապես կարծեմ ես ու Բևեռի գաղափարը փնտրում ենք իրար, որտեղ ազգային հենքի վրա է դա, մեր անկախության գաղափարներն են կրում եւ ծրագիր ունեն, բարձր ասում են, դե թող որևէ մեկը իրեն ծրագրի մասին խոսի, կես խոսքից արդեն հասկանում ենք, որ ծախված են, ես ինչպես կարող եմ նրանց բանանել, առանձին մարդիկ կային, օրինակ ես Բոստոնում էլ այստեղ էլ դաշնակցական ստորին օղակներում ընկերներ ունեի, ֆանտաստիկ մարդիկ, բայց իրանք տեղյակ չեն, թե վերևներում ինչ է կատարվում, այնպես որ իրենց հանգիստ են։ Ասեմ, որ դաշնակցությունը հիմա տրոհված է, եւ այստեղի West Coast-ի արևմտյան ափի թևը բավական շատ տարբեր է բյուրոից, եւ եթե ինձ հարցնեք, ինձ համար դաշնակցության գաղափարների կրողը թերևս այստեղի թևն է, և կարծում եմ, որ այնտեղի թևը շատ հեռացած է և դավաճանել է այդ գաղափարներին, բյուրոն նկատի ունեմ, հուսամ այդ վիճակը կշտկվի, ցավոք սրտի այդպես է ազգային բոլոր կուսակցությունների, ավանդական կուսակցությունների, հնչակյանը ռամկավարներ ընդհանրապես գրեթե չկան իմ կարծիքով, եթե ինձ հարցնեք, և ամոթալի վիճակ է այնտեղ, բայց ասեմ ձեզ, որ բյուրոյի գործունեության արդյունքում, այսինքն այն թևի գործունեության արդյունքում, հիաստափվածների, նրանցից հիաստափվածների մի զանգված, որ ընդհանրապես անգամ կուսակցությունից դուրս է եկել, նույն գաղափարական փնտրտուքների արդյունքում ըստ էության միացել է Բևեռին, եւ ես այստեղ շատ եմ հանդիպել շարքային նախկին դաշնակցականների, որոնք ասում են, որ իրենք դավաճանված են զգում բյուրոյի կողմից, ճակերտների մեջ Երևանի դաշնակցության կողմից, եւ ըստ էության գալիս են դեպի Բևեռ, ասեմ, որ այն գաղափարները, որ դաշնակցությունը դավանել է մինչև Հայաստանի դաշնակցության ղեկավարության ձեռամբ այդ կուսակցության այսպես ջախջախումը եւ ոչնչացումը, դա այն գաղափարներն են մասամբ, որոնք Բևեռը ինքն է այսօր դրոշակակիրը, և իհարկե տարբերություն կա, որովհետև մենք շատ ավելի գիտականորեն, շատ ավելի խոր և շատ ավելի առաջադեմ ձևով ենք անում, բայց գաղափարը գաղափար է և հայրենիքը հայրենիք է, այնպես որ այո, շատ բազում անդամներ կան, որոնք հեռացել են բյուրոյի գործունեության արդյունքում, և այսօր գալիս են դեպի Բևեռ։ Ինչպես ձեզ մոտ ստացվեց? Շարունակելով դա այդ թեման, ես դե ոչ թե անտարբեր չեմ, դա ոնց որ ասես, ոչինչ չասես, ամբողջ Հայաստանով եմ ապրում, իմ կյանքը այդ նյութից է բաղկացած, առանց մեծամտության եմ ասում, հայ մշակույթը, հայոց պատմությունը, հայ գրականությունը, հայի հետ կապված ամեն ինչը իմ սնունդն են, գումարած երկու մեծություններ, դա ամբողջ գրականությունն է, հայ եւ համաշխարհային, ու դասական երաժշտությունը, չմոռանանք, որ ես մի 100 հատ հայկական երգեր երգում եմ, թույլ տվեք մի հատ դրան այդ առիթով մի բան պատմեմ, Բոստոնում 93 թվականի հունիսի 13-ին, Ալմանիայում ցուցանդես բացվել է կեսօրին, լիքը ժողովուրդ եւ այլը, մեկ էլ ցույց տվեցին մի սևամորթ մարդ, հայաստանցիներիս համար դերևս այդպես սովական իմաստով սև մարդը մի քիչ օտար էր, բնականաբար հետագայում պարզվեց, որ սովորական մարդիկ են, իրենք այդ տեսքով են եւ այլը, հիմա ինձ քիչ փչացին ականջից, որ շատ հռչակավոր մարդ է, դրավ հռչակավոր է, ուրախ ենք, որ այցելել է, մի սպիտակամորթ կնոջ հետ, լեհեր պարզվեց, եկել տեսնեմ, գնացել են իմ մի գործի, ունեի մի ռելև, այս չափի, բավականին տեսանելի չափեր, տուֆից եւ երկաթի զուգորդումներով Հայաստանում
տեսան մի քանի արվեստաբաններ, տարօրինակցով նայեցին այսպիսի զուգակցում, ասի այո, բայց ես խորապես զգացել էի դրա պահանջը, դա մտածված բան չէր, որ երկաթները զուգորդել էի, հիմա կախել էի իմ գործերից, եկան, մոտեցան մի քիչ հետո, բա ծանոթացրին, բնականաբար անգլերեն թարգմանում էին, իմ անգլերեն այդ ժամանակ ճապոներեն էր, ինձ ասաց, մեկ էլ ասեց Ջորջ Ռասել, ես թարգմանեց, որ շատ հռչակավոր դասական ջազի տեսաբան է և կոմպոզիտոր, ու ձեռքը մեկնեց խոշորել մարդեր, ասել Ջորջ Ռասել, ես էլ ասեցի Վահրամ Հովակիմյան, այդպիսի մի անեկդոտ Հայաստանում, ու ձեռքս բաց չի թողնում, ու տվեց մի հատ ամերիկացու հարց, ոչ թե մասնագիտական, որ ես եթե լիներ մասնագիտական, սիրով կբացատրեի ամեն ինչը, ասեց Վահրամ, կնոջս հետ սիրեցինք և առանք ձեր գործը, հիմա դու ինձ ինչ կարաս ասես, շատ տարօրինակ ակցենտ էր, այսինքն սովորական պատասխանը դա գրեթե պարտության պես մի բան էր, ասեցի ճիշտ իմացա, որ դուք երաժիշտ եք, yes, I am musician, բան, լավ ասեցի, ես հիմա ձեզ համար կերգեմ հայկական ժողովրդական երգ, հայկական ժողովրդական երգ, ասում է քանդակագործը, լսում է ջազի մեծ վարպետը, պայծառացավ աչքերը, ասեց, խնդրում եմ շուտ, ու ես ինձ հավաքեցի, դե պրոֆեսիոնալ չեմ, բայց թույլ տուր անկեղծ ասել, կարծես թե ստացվեց երգը, գութանի երգը, երբ որ երգեցի երկու տուն, այս մարդը ցնցվեց ուղղակի մեղեդային հորինվածքը իրեն շատ էր գրավել, նախ անծանոթ է իրան, երկորդնել գութանի երգը, դա չգիտեմ, քարից էլ կարծր է իր ամբողջականությամբ, այնքան լավ տպարություն թողեց, ու հետագայում լավ ընկերս դարձավ, խոսում էինք միջազգային մշակութային հարցերից, ինձ ասեց Հիլարի ամուսինը, այդ ժամանակ Կլինտոնն էր, ինձ մի շաբաթ, հետո հրավիրել է Սպիտակ տուն, ես չգիտեմ նա ինձ ինչ պետք է ասի, ու Հիլարիինի ասում էլի, այդպես է տաշխիր բան էր։ Լավ, ինչպես հայտնաբերեցիք Բևեռին, ինչպես եք։ Բևեռին, ես վաղուց, ինչպես ասեցի, հայ բերլուծաբաններին, քաղաքագետներին հետևում եմ, գոնե մեկ անգամ լսում եմ, դրանցից շատ շատերը այլևս երկրորդ անգամ չեմ ուզում լսեմ, ինչ-ինչ պատճառներով, որտեվ ինձ ասեցի, որ ազգային պետական մտածողություն ունեմ միայն հետարկրում, և կամանց զտվեց այն մարդիկ, որ այսօր հիմնականում ուղղակի դիմային եմ ասում, Հայկյան, որ ղեկավարում են ազգային ժողովրդական Բևեռը, հենց դրա հենց իրենց էի լսում, պարզվեց, ու իրենք էին իմ ընտրյալները, այսինքն անձնապես չէ, Արա Պապյան, Բայե Գասպարյան, ձեր մասին, մյուս բոլոր Եղիշեի հետ անձամբ ծանոթ եմ, Ալբերտին լավ գիտեմ, և այլ և այլ ասում են բաներ, որ իմ մոտ ամուրա նստաց, ամուր էր նստաց, ես Ամերիկա չէի հայտնաբերում, իմ միակ երբեմն ինձ հարցնում են, Վահրամ, պետք է տա, որ դու թենց հետ արգված ես քաղաքականությամբ, ասում եմ, լսեք, նախ ես քաղաքագետ չեմ, մեկ, քաղաքականությունը առաջ եթե ձեր բարերով ասենք մի ահավոր բան է, գործ չունես ախպեր, գնա քո գործին, երբ որ մի քիչ խորանում ես, ու եթե այդ խորացման մեջ մի քիչ ես խորանում, հասկանում ես, որ արևի տակ տեղ ունենալու համար լուրջ քաղաքականություն է պետքը, հետևաբար շատ յուրաքանչյուր ոք հետաքրքրվի քաղաքականությամբ։ Իհարկե։ Թույլ տվեք ասեմ, որ եւ այս բանը սովետական, հետո իհարկե ռուսական պրոպագանդան մցրել է, մեխել է մեր հասարակության անդամների ուղեղներում, որ քաղաքականությամբ պետք չի զբաղվել, քաղաքականությունը ինչպես ասիք մի վատ բան է եւ այլն եւ այլն։ Եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ, հայտնի բան է, քաղաքականությունը քեզ զբաղում, բայց այսօր այն ինչ տեղի ունենում Հայաստանում, սա այլևս քաղաքականության հետ կապ չունի։ Մենք Բևեռը, ես ինքս անձամբ, եթե շատ խորանանք, մեր արած անգամ քաղաքականությունն էլ չի դասական առումով, սա հայրենիքի համար պայքար է, եթե որևէ մեկը կարծում է, թե սա, տեսեք, հաճախ մեղադրում են, և երեք չառաջորն էլ մեկը հիմարաբար գրել էր, թե աթորակրիվ է կանում բան, մարդիկ չեն պատկերացնում, որ հիմա մենք, որ իշխանության գանք,
da linelue anznapes anznakan makardakum anets kyurakhanchuris hamar vorov hetev espisi vichakum yerkir ghekavarele yev yerkire es vichakum es empsi ashxatank e pahanjum andundits yev gortsanumits hanele vor da uaki dupiti yete hima moratselenk mer masin apa menk mer anunnere kmorranank et vichakum empsi tsanabernvatsyun e linelu bas menk dran patrastenk dran gnumenk yev da anelu enk vorov hetev ayl entrank chka. Deci, sus mă masel, vor să caca ca nu-ți sunel ce ai levas. Iar pierchire, petuțiune, e peta ca nu-ți sună corța în vumen. Iar corța în vumen, jorovurte, e tereune, nu-ți sega spanuțiun, dandah, sovat, soc, sega spanuțiun, vor jorte, ci el has ca nu vor să sega spanuțiun. Goiuțiam paikar. Ai o sega spanuțiun, hântire, e ai o șaciște, goiuțiam paikar. E hosumeg, metaura canării masine, spescoci, cam isca ca metaura canării, ofker hosumen. Deci, iura canciur caca ca ții. Masna vor apes eritasarnere, ofker, iprev te apagan în Hayastani, baiți, iete irenk, ai sorce zbahven, ceakertneri meci ca aca, ca nu ți-am mai sincer, hai renichi percuțean gorții în cel de țven, va apaga el cilinelu, irenk el ce nu ne-a luat apaga. Piti bolore hascanan, vor sa paikare, goiutenea cam paikare, e vezi goiutenea cam paikare, meci piti mătnen. E vnei vdera hamare, vor meng aprilie in in harava, ken canscat snum, jame ierechin. Ազատության հրապարակում եւ հույս ունենք, որ սա կլինի ժողովրդի արտնացման, այսպես վերջապես ընդվզման ցնցումը, եւ եթե ամսին ինչը լինի, ապա հաջորդ հանրահավաքներին, որովհետեւ չկա, այլտեղ չկա, մենք ամեն օր տեսնում ենք ռեժիմի հայտարարություններ, ռեժիմի պարագլուխների ելույթներ, եւ հասկանում ենք, որ թշնամին Հայաստանի ներսում է. Հասկանում ենք, որ թշնամին Հայաստանը քանդում է, եւ գիտենք նաեւ, որ թրքախոս թշնամին խոսքը հիմա արդեն այս վարկյանին հայախոս եւ հայաստանացին թշնամու մասին չի, ներքին թշնամու մասին չի, հասկանում ենք, որ արտաքին թշնամին ոչ մի վարկյան չի կանգնելու, նա մեր 94 թվականին գործած ապուշությունը չի կրկնելու, եւ ինքը խելացիորեն իր տեսակետից, իր տեսանկյունից խելացիորեն չի հանգստանալու, մինչև չհասնի Հայաստանի պետության եւ պետականության կործանմանը եւ հայ ժողովրդի, այո, ոչնչացմանը լինի արտագաղթի միջոցով, թե լինի տնտեսական էքսպանսիայի միջոցով, հայ-թուրքական սահմանի բացման միջոցով եւ այդ խաղաղության, այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրման միջոցով, իրենց նպատակն է Հայաստանը ոչնչացնել, իրենք ունեն հստակ գործընկերներ Հայաստանում եւ իդեմս ռեժիմի եւ դա անելու են։ Հիմա եթե ժողովուրդը քնած մնա, եթե քաղաքացիները քնած մնան, եթե դուք չապրելով Հայաստանում եւ լինելով արվեստագետ այստեղ պայքարում եք եւ պայքարում եք շատ ակտիվորեն, ապա Հայաստանի հայաստանաբնակ քաղաքացիները որևէ իրավունք չունեն պայքարի դուրս չգալու, որովհետեւ դա դավաճանություն է ոչ միայն հայրենիքին, երկրին, ժողովրդին, դա դավաճանություն է նաեւ իրենք իրենց։ Եվ այս լրության, խլության եւ համլության պատն է, որ մենք փորձում ենք կոտրել եւ փորձելու ենք դա անել այս գարնանը։ Երբ սկսեցիք առավել ակտիվ մասնակցել Բերին եւ ընդհանրապես ինչպես եք տեսնում, ինչ պիտի անի ուրիշ Բևերը, որպիսի կարողանա, որտեվ այս հարցը շատ են տալիս ինձ, ես պատասխանը գիտեմ, բայց ուզում եմ ձեզանից լսեմ։ Ինչ պիտի անի օրինակ Բևերը, որ մարդիկ արթնանան։ Մենք ամեն ինչ անում ենք, բայց այլ ինչ անենք, այսինքն այստեղ կներեք մի փոքր երկար է ստացվում իմ խոսքը, բայց նաև սա էլ ասեմ, հաճախ ասում են, մեղադրում են, ասում են, դե երևի մի բան սխալ եք անում, որ ժողովրդը չի արթնանում։ Ես ուզում եմ հարցնել եւ այդ դեպքում հարցում եմ եւ ասում եմ, պատկերացրեք, Ժիրայր Սեֆիլյանը չի եկել Հայաստան երբևէ, Բեյրութում նպարատուն ունի։ Այո։ Պատկերացրեք, Արա Պապյանը երբևէ չի դարձել դիվանագետ, Ուդրո Վիլսոնը իր վճռով չի զբաղվել, պատկերացրեք, Արա Պապյանը կրկեսի մոտ միտեղ ինչ որ ֆիրմա ունի։ Պատկերացրեք, Հայկ Մարտիրոսյանը գնացել է Փարիզ, սովորել է եւ մնացել է եւ դարձել է ֆրանսիացի։ Չկա, Բևեր չկա, Երիշե Պետրոսյանը շարունակում է։ Այո, շարունակում է ռոք նվագել եւ այլն եւ այլն։ Չկա Բևերը։ Այն աղետը, որ տեղի ունեցավ Հայաստանի հետ։ Արդյոք Բևերը անհրաժեշտ որ ժողովուրդը զարթնի։ Այսինքն, եթե այդ աղետից հետո եւ այն աղետը, որ ընթանում է, հասարակության համար ցնցում չի հանդիսանում,
Apa Beverly arată, dar miag banne vor tege unenum, e ce care le-a aselte, uremen duchec mi ban schalanum. E întotdeauna meg cicang. E te meg celineng, jorte piti miev nuine dur stapfer, e a catarele spopohuțune. E vor meg cang, incel meg aneng, meru rețărum. Meg anume meg artnasnelu hamar jorti, e mer arată, miag huisne, ăsta e uțean, hai asta nu e hai jorti hamar. Țavali oren miag. Որովհետև Երանի մենք միակը չլինեինք, խոշոր ուժ, հզոր ուժ, կայացած ուժ եւ այսպես կազմակերպված ուժ այդ առումներով մենք միակն ենք եւ ում ուզում է դուր գա, ուզում է դուր չգա, ովքեր խանդելու են, ովքեր չեն խանդելու, այո, ռուսները ստեղծում են հիմա եւ օգնում են այլ ուժերին ձևանալ որպես արևմտամետ, որպեսզի դաշտը տրոհեն եւ իրենց վերահսկողության տակ պահեն, այդ ու նաեւ տեսնում ենք, որ հին այսպես դեմքերի նոր ամերիկամետություն են կերտում կեղծորեն, բայց բևերն է, որ ինչ-որ բան է անում, և եթե կա ուժ, որի հետևից պիտի գնալ, այսօր բևերն է։ Ձեր վստահությունը, լավ այսպես վերաձևակերպեմ հարցը, բևերի նկատմամբ, ինչով է հիմնավորված գոնե ձեզ համար, որտեղ մենք լսում ենք նաև մարդկանց, որոնք չեն հասկանում և ասում են, գիտես, շատ չեմ վստահում, չգիտեմ, ասենք ինչով եք դուք վստահում։ Այդ իրենց ասած չվստահելը կամ չուզենալ ճանաչելը իմ խորին համոզմամբ ուրեմն դրված է իրենց ջանք չթափել եւ չիմանալու մեջ, այսինքն չիմաստյան մեջ խեղդվում են։ Ես թույլ տվեք այսպեսի մի բան ասեմ, խորապես տեսնում եմ, թե ինչ արագությամբ է դեպի կործանում գնում իմ հայրենիքը։ Հայկ ջան, ես ինչպես կարող եմ հանգիստ ապրել։ Դա անհնարին բան է, դա մարդու արած է, արարք է, որ ես նստեմ, ես սովից չեմ մեռնի հաստատ, ոչ է Հայաստանում էի ուրեմն սովից մեռնելու, ունեմ իմ գործը եւ այլ եւ այլ, կապրեինք, բայց պայքարը չէ արդյոք հարցի են վերածում, պայքարը չէ այն մեծագույն բանը, որ մեր ուսուցչապետը Գարեգին Նժդեհը թելադրում է եւ Փառք Աստծո այդպիսի երևույթ ունենք, ես իրեն համարում եմ ազգի ուսուցիչը, օրինակ Կոնֆուցիոսը չինացի ժողովրդին Քրիստոս ծառայած 1600 իր ասույթներով, իր խելացի մտքերով, իր այդ ամբողջ փիլիսոփայական ընդգրկուն մտքերով ճանապարհ ցույց տվել։ Բայց մենք շատ վատ աշակերտներ ենք որպես հասարակություն։ Լրիվ համաձայն եմ ձեր հետ։ Ես առաջի Արցախյան ճակատամարտի ժամանակ շփոթված էի, հոստովանում եմ, մեկ էլ հանկարծ պարզվեց, որ լավագույն տղաները առանց մնացորդի եմ ասում, ինձնից 1000 անգամ լավագույն մնաց տղաները հրացան են վերցրել արվեստանոցում մեր Քոչարի վրայի գետիկը, մյուսները հրացան էին սարքում, ես իհարկե այդ պահին պատրաստում եմ ցուցանդեսը բերեմ, բայց մարդիկ պայքարի սկիզբ էին դրել, պայքարում էին, գնացել են, Արտիկ Քոչարյան կա մեր քանդակագործ, ֆանտաստիկ մարդ է, ֆանտաստիկ, նույնիսկ հետագա մտավ Ազգին Սարգսյանի կոչով հրավիրված մահապարտների գունդը, նրա ապրելաձևը, նրա ամեն մի քայլը ես ուղղակի ինձ հիանում եմ, բայց երբ որ 90 թվականին հունվարի 9-ին թուրքերը, դրանք բոլորը թուրքեր են էլի, ինչ անուն տակ թուրքեր են, սադարակի կողմից խփեցին, Գորգեսյանը կարծեմ այդտեղ վախճանում էր կամ խփեցին Երասխում, հա Երասխում, եւ մեզ ասեցին, երբ որ մենք նկարիչների միությունում ժողով արեցին, արագորեն հավաքվեցին 700 անդամից մի 400-ը հավաքվեցին, ոնց այդպես եկան, ես էլ գլխի չընկա, ու ժամ-ժամ ռիթմը արագանում էր, որ մի բան արեք, դուք էլ ջոկատ ցարկեք, եւ ձեզ բարձրացեցինք 10 հոգի, նախորոք ասելով, որ մեծահասակներին չենք տանելու հետներս եւ երիտասարդների, որոնք սերունդ չունեն, ու պատկերացնում եք երկու մեքենաներով, դրանցից մի մասը չկա արդեն լուսահոգիներ են, ավտոները լցված, հրացաններ բռնած, առանց տներում ասելու բարձրանում ենք, եկանք Բաղրամյանով, բարձրացանք Քոչարով, երբ որ հասանք նկարիչների այդ մեջենքը, ես դեռևս այդտեղ էի ապրում, այդ չենքի նախագահն էի, մեկ էլ պատահականորեն կինս, Աշխենը, իմ երեխեքի հետ փոքրիկ, դուրս էր եկել մի քիչ օդ առնելու այսպես արվեստանոց, ու հայացքներով իր հրաժեշտ տվեցինք, կարող է ես ընդեի չկալ։ Այդ օրը, երբ որ գնացինք Իջևանք, Կիրանց գյուղը, մենք մանավանդ քանդավորներս լավ գիտենք, դրա համար ընտրեցինք, հետո սադարակում շատ էին լցված։ Դու գիտեք ինչն է խնդիրը, թույլ տվեք ընդհատել ներողություն, խնդիրը նրանում է, շատ հետաքրքիր բան եք ասում, որ տեսեք, դուք գնացել եք պատերազմ, դուք այն ժամանակ պայքարել եք առաջին պատերազմում,
Դուք հիմա էլ եք պայքարում, այս պատերազմ էլ եք պայքարում, եւ պատերազմը չի ավարտվել։ Չի ավարտվել։ Եվ դուք պայքարում եք այստեղ, ընդ որում Լոս Անջելեսում եք դուք այդ պատերազմին մասնակցում, եւ բավական իրական մասնակցություն է, որովհետեւ եթե շատերը կարծում են, թե մասնակցությունը միայն Երևանի փողոցներում է, այդպես չի, Սփյուռքում էլ կարող են մասնակցել, եւ իմ ընկերներից մեկը շատ ճիշտ ասաց, եւ ես էլ եմ դա մի անգամ ասել, վերջերս ինքը կրկնեց, որ շատ մարդիկ ընդամենը առիթ են փնտրում հայ չլինելու համար եւ ոչինչ չանելու համար եւ այդ առիթը իրենց տրվում է։ Բայց մենք մի պրոբլեմ ունենք։ Այ դուք խոսեցիք նրա մասին, որ արվեստագետները հրացաններ էին բանանում։ Այսօր մեր հասարակությունը կարծում է, թե պատերազմը միայն ավտոմատով կալաշնիկովով են անում եւ թե միայն շփման գծում են անում։ Ես չեմ ասում սահման, որտեւ սահման չկա այսօր, Հայաստանի իրական սահմանները շատ ավելի հեռու են ճշնամուտի կունքում են։ Տշնամական զորքերի օկուպացրած հայկական տարածքների դիկունքում են եւ մարդիկ չեն հասկանում, որ այսօր սահմանի վրա պայմանական սահմանի, ֆիզիկական սահմանի կամ շփման գծի վրա ըստ էության բախումներ էլ չկան, որովհետեւ դավաճան ռեժիմը անընդհատ զորքերը հետ է քաշում։ Մենք տեսանք ինչ տեղի ունեցավ Փարուխում, ինչ տեղի ունեցավ Քարագլխում։ Եվ սա նշանակում է, որ այդ նույն Փարուխի բնակիչները, որոնց ծնողների գերեզմանները հենց այս օրերին բուլդոզերներով քանդում են ադրբեջանցիները եւ ներկայացնում որպես Չեղած Խոջալուի այսպես կոչված կեղծ այդ իրենց հորինած ցեղասպանության զոհերի բան, իբրև թե մասսայական գերեզմաններ եւ աճյուններ, այդ բնակիչներն անգամ այսօր Երևանում չեն։ Իրենք ես չգիտեմ ուրեն ինչով են զբաղված, իրենց գյուղը հանձնել է Երևանը, հանձնել են նրանք, ովքեր այսօր ելույթներ են ունենում Երևանում եւ նստած են կառավարական շենքերում եւ այդ մարդիկ փոխանակ պատերազմին մասնակցեն, գան, եղբայր, չեք ուզում, մի միացեք Բևեռին, բայց դուրս եկեք փողոց, եկեք Երևան, պատերազմը Երևանում է, ճույց տվեք, ապրող եք թե չէ։ Գիտեք, անուղեղներ կան, որոնք ինձ գրում են, ասում են, ինչ ես գնացել Ամերիկա, արի ավտոմատը վերցրու, գնա իրենց խոսքերով սահման։ Իրենք չեն հասկանում, որ այն ինչով մենք զբաղվում ենք անգամ օվկիանոսից այն կողմ, դա այդ պատերազմի նույն մասնակցությունն է, եւ որևէ մեկը այստեղ մեզանից չի վայելում ոչ իր օրը, ոչ իր ժամը, ոչ էլ իր կյանքը։ Եվ հետաքրքիր է, որ դուք մասնակցում եք դրան, բայց շատ այլ արվեստագետներ ոչ, եւ վերադառնամ այդ թեմային։ Ձեր բացատրությունը ո՞րն է, ինչու մեր արվեստագետներից շատերը կամ գերակշիռ մեծամասնությունը անհաղորդ է եւ իրեն պահում է, կարծես թե ինքը ընդհանրապես հայ ազգի մաս էլ չի, կենացներով է դա բանանում։ Ես իմիջայլոց մի քանի օր առաջ մի տեղ էի, որտեղ հավաքված էին մարդիկ, մեկին հիշելու, եւ ճողճորում կենացներ էին խմում հայրենիքի, Հայաստանի մասին, բայց նրանցից մեկը շատ ցնցող բան ասեց իմ համար, ասաց, ես այլևս չեմ մտածում, ես այլևս դադարել եմ մտածել անհանգստանալ, հիմա շատ հանգիստ ապրում եմ, հանգիստ քնում եմ, արդեն մոռացել եմ։ Այդ մարդը դադարել էր հայ լինելուց, բայց հեշտ ճանապարհ, այո, բայց հպարտանում էր, եւ այդ ճողճորում ճրճրան կենացները հայրենիքի, հայ զինվորի, ամեն ծառութփի, եւ այդպես էլ խմեցին, գիտեք, ամեն ծառութփի Հայաստանի արևից, Իրանի բան, այդ կենացները խմեցին, այդ կենացները խմեց մեծ սիրով։ Այսինքն, այստեղ մենք գործ ունենք կործանվող ժողովրդի, հավկուրություն դրսևորող հասարակության հետ։ Եվ այն ինչ անում է Բևեռը, Բևեռը փորձում է հասարակությանը սթափեցնել, որ հասարակության տակից դուրս գա ժողովուրդը, որը խելացի եւ բարձր բան է, հայ ժողովուրդը։ Բայց ցաուսրտի հասարակությունը ուտում է ժողովրդին, եւ այո, այդ խայտառակ հասարակության բանը մենք տեսնում ենք։ Հիմա ձեր կարծիքով լավ մտավորականները, այսպես կոչված արվեստագետները, իբրև թե իրենք պիտի որ սերուցքը լինեն, չէ՞։ Ինչի մեր ժողովրդի մեջ մենք այսօր ունենք այդ խնդիրը մտավորականության եւ այսպես կոչված արվեստագետների հետ կապված։ Պիտի փորձեմ, Հայկ ջան, նախորդ վստահ չլինելով, որ ես կարող եմ ամբողջական պատասխան ունենալ, բայց իմ փորձից, իմ հասկացողությունից, պայքարի այս ընթացքից, գոնե այսօրը հասած վիճակից, արվեստագետները իրենք ամեն մեկը ընտրած, նախընտրած, շնորհալի մարդիկ են, շատ ու քիչ, եւ այլ թող դա ժամանակ կորոշի,
Նրանք իրավունք ունեն որպես արվեստագետներ բացառապես իրենց նվիրելու, դա միակ բանն է, աշխատելու իրենց գործի վրա, բարձրացնելու, ցածրելու, մեր ժողովրդի անունը բարձր պահելու, բայց որպես մարդ ես չեմ հասկանում, ոնց կարող է ապրող մարդը, օրինակ ես ով եմ, մեկ մարդ եմ, իմ գործը լավ եմ անում եւ շարունակում եմ, այսօր 5 հատ մարմարի վրա ես հորինվածներ եմ ստեղծում, անընդհատ աշխատում եմ իմ վրա, բայց որպես մարդ ես մեկ րոպե հանգիստ չունեմ, գիշերները 3-4 անգամ վեր եմ կենում, տեսնեմ ինչ նուրերա, որտեղ հասավ, իսկ ես այսօրվա Հայաստանի իշխանությունների մասին, թույլ տուր ասեմ Հայկ ջան, երևի սխալվում եմ, բայց կյանքումս այդքան հայհոյանք չեմ տվալ, հիմա չեմ հայհոյում, որովհետև հայհոյանքի փոխարեն այդ էներգիան ժամանակը ներդնում եմ, ասենք ավելի ճշգրիտ, ավելի շոշափելի, ճիշտ բաներ անել, քայլեր անել եւ այլն։ Օրինակ ֆինանսական օգնությունը մեր դևերին, ես այսօր գտնում եմ Սփյուռքում ապրող մարդկանց համար, այդ դիտակցությունը պետք է հաղթող լինի, այսինքն մենք չպետք է կողքից թամաշանող լինենք, պիտի չբանչանենք, նրանք անում են բևերի ղեկավարները օր ու գիշեր, կոնկրետ կներենք, ես պիտի ասեմ, այս մարդը օրը 30-40 ժամ է աշխատում, անեկդոտի պես չէ, որ ասում են 25 ժամ չունի օրը, այլ 24, ասում են մի ժամ ավել աշխատում, այդ թողնենք իրադարձում, ինչ տիտանական աշխատանք են անում, գոնե մի քիչ հետևեք, ես լուսավոր ես կյանքները դրած, իսկական մեր ազգի այս գոյապայքարի համար դրած մարդկանց, հասկացեք, նոր չենք ասում, թե միք հասկանի, բայց այսօր ֆինանսավորումը անցած հավաքիներ ես մերոնց ասացի, արդեն ոնց որ շարժում կա, ասում եմ հայերեն ասեցի, որ տեսա մի քիչ դժվարանում են, չնայած չէ, բոլորը լավն են, բայց ես ասեցի, ոնց որ բզում ես էլի, 3 լումա, չէ, 3 դրամ 18 լումա, այդպես մի խորհրդավոր թիվ ասեցի, հա, մի քիչ բան եղան, ով ինչքան կարող է, մեկը 5 դոլար է դնում, մեկը 20, մեկը 100, Արման Սաչյանը նոր ընկեր է, բավականին մտերմացել ենք, նույնիսկ ինձնից գործ է առել, այդ ինչ լիքն է տղան իր ընտանիքով, ու այդ այն մարդն է, որ մինչև այն օրը, երբ որ հավաքվել էինք ռեստորանում, էր թե որտեղ էր, ինքը եկել էր մեկի կանչով, այն կետից էր եկել, որից ինքը ինձ խոստովանեց, ասում է, ես արդեն դառնում էի ամերիկացի, երբ որ հրավեր ստացա, այն $200-ները, որ ամեն, ասում է, եվ եկա ու պատահական կողքս էր նստած, Հայկյան Միկել 3 հարց տվեց, կարծեմ քեզ տվեց, այո, դու էիր, 3 հարց տվեց, ես ամեն հարցի չէ, որ ցենց շատ ուրախ կլնեմ, զգացի, որ այս տղայի մեջ շատ անկեղծ է, շատ ձգտում կա, մի քիչ էլ անտեղյակ է, ու խոսքի բռնվեցի, շատ կարճ ժամանակում ընկերացանք, հիմի գրեթե ամեն երեկո քնից առաջ մեկ ժամ խոսում ենք, խմում է ասասներս, շատ է ուզում իմանա, երեխեքին արդեն, երեխեքի համար, որ միայն անգլերեն էին խոսում, Վանաձորում Անին մեր Լորեսի մի աղջիկ է, շատ լավ գիտի հայերեն եւ անգլերեն, վարձել են օնլայն ձեով, դասա այդպես ուսուցիչ են որպես վարձել, շաբաթական 2 անգամ ես էլ իմ հերթին տարա հայոց տարերը, գունավոր չկա էլի տարբերը, տարադրեցի իրանց մոտ, ուրախացել են, վերադառնում են դեպի իրենց արմատները, ես հազվագյուտա ցավոք, այնքան մարդիկ կան, որ ընդհանրապես շուրջ են գալի դեպի իրենց պատմություն, չունեն պատմություն, եւ հիմա կարծես թե առիթ են, հենց այդպես առիթ են ման գալիս փնտրում դադարել հայ լինելու, սա իրենց համար հարմար առիթ է, ճակերտների մեջ հարմար ցավալիորեն, որովհետեւ դե հարմար եւ հեշտ, այո, ես այս իրավիճակը նմանեցնում եմ շատ եւ այդ օրինակը բերում եմ հաճախ մասնավոր եւ ոչ շատ մասնավոր խոսակցություններում, ես ասում եմ, եթե դուք ունեք մի ծնող, որը ձեզ ծնել է, շահել է, պահել է, եւ այդ ծնողը հիմա ունի լուրջ հիվանդություն, բայց որին կարելի է փրկել, դուք ինչ եք անում, դուք այդ ծնողին տանում եք մի սենյակում, փակում եք, բանալին նետում եք աղբանոց եւ մոռանում եք այդ ծնողի մասին, թե դուք, եւ դա այդ հիասթափվելն է, այդ անջատվելն է, այդ չհավատալն է ոչ մեկի, հա, այդ հիմար բաներն են, թե դուք ամեն ինչ անում եք, որպեսզի ձեր ծնողին փրկեք, եւ ամեն ինչ ներդնում եք ծնողին կենթանի պահելու եւ առողջացնելու վրա, որովհետեւ դուք պարտք ունեք, այո, հիմա եթե դուք ծնվել եք հայ, դուք ունեք այդ պարտքը,
հասկանակ դա, թե չհասկանակ, եւ կապ չունի դուք որ երկրում եք ապրում, դուք որքան լավ քաղաքացի եք այդ երկրի, անհրաժեշտ է լավ քաղաքացի լինել այն երկրների, որտեղ ապրում են, բացառությամբ մի երկրի, որի բոլորը լավ գիտենք ինչի մասն է խոսքը, բայց դա ամենևին չի խանգարում հավատարիմ մնալ սեփական արյանը եւ սեփական էթնոսին եւ հայ ժողովրդին եւ Հայաստան երկրին ինչ որ բանով օգտակար լինելու եւ այդ օգտակար լինելը մասնակցությունն է։ Ամենահեշտ բանը թոթափելն է վրայից եւ ասելը ես ոչինչ չեմ կարողանել, ինչ կա ինձ ձեռքին, արդեն ամեն ինչ կորած է եւ այլն եւ այլն, սա հանցագործություն է։ Սա հանցագործություն է։ Եվ ցավոք սրտի այսօր մեր հասարակության գերակշիռ մեծամասնությունը այս հանցագործությունը գործում է։ Այն ինչ անում է Բևերը, կրկնեմ, մենք փորձում ենք հասկացնել, որ այսպես չի կարելի, որ սա ազդելու է յուրաքանչյուրի անձնական կյանքի վրա, 100 հազարավորները կյանքը կորցնելու են, եթե այսպես շարունակվի։ Մեր տեսակն է կորում։ Տեսակն է կորում եւ իրենց նախնիների բառացիորեն իրենց ծնողների ժառանգությունն է կորելու։ Այսօր գերեզմանները են քանդում, ոչինչ ասում են եկեղեցիներ, վաղը երկիրը դարձնելու են հարթ միտեղ, կառուցելու են իրենց այդ արդի տեսքով շենքերը, որոնք կառուցում են այսօր ըստ էության ամբողջ Շուշին են այդպես։ Շուշին են այդպես կառուցում, կառուցում են ամբողջ մեր նախկինում ազատագրված, հիմա դավաճանաբար հանձնված շրջանների վրա, որոնց Նիկոլա անվանում է Ադրբեջանի արևմտյան շրջաններ։ Ադրբեջանի արևմտյան շրջաններ 2 առաջ կառավարության իստի ժամանակ այդպես անվանեց էլի։ Այո։ Դրանք այն շրջաններն են, որոնք պատմական Հայաստանի եւ իրավականորեն Հայաստանի Հանրապետության մաս են շարունակում հանդիսանալ, իհարկե օկուպացված եւ դավաճանությամբ հանձնված, բայց այդ շրջաններում իրենք կառուցում են լրիվ նոր շենքեր, լրիվ նոր բան, հայերի հետ կջնջում են եւ ջնջելու են իսպառ հիմնահատակ, եւ դա մեր նախնիների, մեր բոլորի պապերի եւ ուղղակիորեն նաեւ պապերի ստեղծածն է։ Ջնջելու են լեզուն, հիմա արդեն ջնջում են մեր մենթալիտետը, մեր մշակույթը ջնջում են դավաճաններին խոսեցնելով եթերներից, դավաճանների ձեռամբ աշխատելով հասնել սահմանների բացմանը, տնտեսության կլանմանը եւ այլն եւ այլն։ Արդյոք մենք սա ուզում ենք։ Մենք ուզում ենք լինել ոչ ոք եւ ոչինչ, եթե մենք ունենք եւ հստակորեն ունենք ելք։ Եվ մենք ունենք ելքի ճանապար, եւ Բևերը այդ ճանապարհը ցույց է տալիս։ Եվ այդ չհավատացողներին առիթ է պետք չհավատալու։ Ինչ-ինչ են հավատում, կարծոք այլ ընտրանք։ Ընդ որում միջազգային օրենքով ամրագրված սահմանների մասին է խոսքը, որ Արապապյանը 50 մարդու գործ է արել այդ հրատարակությունները, այդ արխիվներից, այդ պետական արխիվներից վերբաց կարևորագույն փաստաթղթերը ուրեմն ներկայացրել է, այդ ինչ վիթխարի գործ է անում այդ մարդը։ Ես շատ ված զգացի, երբ որ երկու հոգու հետ հարցազրույց եղավ, այդ մարդու կյանքը շատ թանկ է մեզ համար։ Դուք դեսում մասին է խոսքը։ Եթե թույլ տաս մի հարցի մասին խոսենք, չնայած մեր բոլոր հարցերը կապված են Հայաստանի վիճակի եւ նրա փրկության գործին։ Ուրեմն տարիներ առաջ, գրեթե 8-10 տարի առաջ, Ստեփան Թոփչյանը, որ իմ լավ ավակընկերն էր, որով հիացած եմ, հեռախոսազրույցում ես ասեցի, Ստեփան, ճանաչում ես Հայկ Մարտիրոսյանին։ Ասեց, գիտես ինչ, ինքը իմ հարցին պատասխանեց զարմանքով։ Ասեց, չէ, ասեց, գիտես իր հայրը ով է եղել։ Ասեց, Ստեփան ջան, չգիտեմ, ցավը տանեմ։ Ասեց, իր հայրը Մեսրոպ Մաշտոց գիրքն է ակադեմիական հրատարակել, որը հրաբուխ էր։ Խնդրում եմ այդ գրքի մասին եւ հայրիկի մասին մի երկու խոսք ասես, գնի։ Ես իհարկե հորս մասին է եւ իմ համար հուզիչ է, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նաեւ Ստեփան Թոփչյանին, իմ նույնպես իմ ավակ բարեկամներ, ավակ ընկերը, եւ ես իրեն ցավով եմ շատ հիշում եւ հրաշալի մարդ էր։ Այստեղ Լոս Անջելեսում մահացավ, շուտով կլինի 2 տարի առաջ։
Հայրս, ես չի սպասում ես այս թեման, որ կբացեք։ Հայրս խոշոր գիտնական է, հայոց պատմության ամենաականավոր ուսումնասիրողներից մեկը, այո, ի թիվս բազում գրքերի, նաև Մաշտոց գրքի հեղինակն է, որ իրականում ես ասեմ, հենց Մաշտոց է կոչում, չէ՞։ Այո, Մաշտոց, մենք Մաշտոցին։ Մեր լսողներին ներողություն եմ խնդրում։ Հիշեցնեմ, որ ես ուսումնասիրել եմ Մաշտոց բառը հին անհիշելի ժամանակներում հին հայերենում կոչվել է սրբատեղի։ Եվ մենք սովոր ենք դիտարկել եկեղեցական տեսանկյունից, բայց Մաշտոցը ինքը նախ եւ առաջ քաղաքական միսիա կատարող մարդ էր եւ գիրքը 4-5-րդ դարերի եւ ընդհանրապես հայոց վաղ միջնադարի եւ ընդհանրապես միջնադարի քաղաքական պատմությունն է նախ եւ առաջ եւ գրերի գյուտը ցույց է տալիս եւ բացատրում է քաղաքական տեսանկյունից եւ վեր է հանում այդ դարաշրջանի ամենահանճարեղ դեմքերից մեկի եւ ամենաքիչ քննարկված դեմքերից մեկի կերպարը Վռամշապուխ թագավորի, որը Սակ Պարթև Կաթողիկոսի հետ միասին Մաշտոցին պատվիրակեցին ստեղծել գրերը Հայաստանի քաղաքական անկախությունը ամրապնդելու եւ վերագտնելու համար։ Եվ դա պարսկական կողմում։ Եվ կոթողային աշխատություն է, բայց իհարկե հայրս հեղինակել է նաեւ պատմություն եւ խրատխիկարային մասնող ակադեմիական լրջագույն աշխատանքը, որ 1000 ձեռագրերի համեմատական ուսումնասիրության հիման վրա է գրված Մերզավոր Արևելյան Խիկարի, միջալոց ասեմ, որ Սորբոնում ցիտում են այդ աշխատանքը եւ ես այդ ուսումնալից պահ ունեցել եմ, երբ որ մեր ֆրանսիացի պրոֆեսորը ինձ չիմանալով, որ ես այդտեղ նստած եմ կամովեմ, խոսեց այդ գրքի մասին եւ էլի բազում աշխատանքների, հայրս այո, շատ ականավոր գիտնական էր եւ հայտնի մարդ էր, ցաուսրտի 98 թվականից այլևս մեզ հետ չէ։ Եվ ասեմ, որ սրանով ասեմ եւ անցնեմ առաջ, որ սա չդառնա ինչ որ ընտանեկան թեմա։ Այն գաղափարները, որոնք ես այսօր ունեմ, ես դրանցով դրանց համար պարտական եմ հորս։ Միշտ չի, որ սրանք ունեցել եմ, շատ ավելի երիտասարդ տարիքում ավելի հիմար բաներ էի մտածում քաղաքականապես, հետո աշխատեցի իմ վրա եւ մասնարարպես Հորես Մահվանից հետո տարիներ հետո եկա եւ կանգնեցի նրան, որ իր բոլոր գաղափարները ճշմարիտ էին եւ ազգայինը չունի այլ ընտրանք եւ ասեմ, որ հայրս այն եզակի գիտնականներից էր, որ գիտության մեջ անչափ մեծ դեր էր տալիս քաղաքական պատմությանը եւ իր բոլոր աշխատանքներում հայրս այն միակ գիտնականն է, որը ճշտել է Նյոլ Դեքեի, հրճակավոր Նյոլ Դեքեի եւ Բիքերմանի պարսից թագավորական ցանկերը, նաեւ հայ արշակունիների ամենախոշոր հետազոտողներից մեկն է արշակունի թագավորական դինաստիայի։ Եվ այդ գաղափարներն է, որ ես այսօր շարունակում եմ, շնորհակալ եմ հորս, բայց ես շնորհակալ եմ նաեւ ազգային ժողովրդական Բևեռին, որ Բևեռը կա, իմ գործընկերներին, շնորհակալ եմ ձեզ, որ դուք կաք, շնորհակալ եմ բոլոր Բևեռի մասնակիցներին։ Եվ ասեմ, որ պայքարը շարունակվում է, մենք տարբերակ չունենք ապրելու, տարբերակ չունենք գոյություն ունենալու, քան ոտքի կանգնելը, մեզ թափ տալը, ելքի ուղի կա, մենք այդ ելքի ուղին ցույց ենք տալիս, Բևեռը հստակ փաստացիորեն այդ ուղին ցույց է տալիս, ես հանդիպումներ եմ ունեցել այստեղ Միացյալ Նահանգներում շատ կարևոր մարդկանց հետ եւ բոլորի հետ զրույցում մի կարմիր գիծ է անցնում, որ ամերիկացիները ասում են, դա այն է, որ Հայաստանը պետք է ցույց տա, որ ինքը ցանկանում է փրկվել, որ ինքը ցանկանում է ռուսական լծից եւ կործանիչ Թուրքիային հանձնող, այո, կործանիչ Թուրքիային հանձնող գրկից դուրս գալ եւ այդ պարագայում Միացյալ Նահանգները անպայմանորեն Հայաստանի փրկության ձեռք կմեկնի դաշնակցության տեսքով, որովհետեւ չկա աշխարհում մի երկիր, որը ցանկություն հայտնած լինի Միացյալ Նահանգների հետ դաշնակից լինելու եւ Միացյալ Նահանգները այդ երկրին պաշտպանած պահած չլինի, մենք դա տեսնում ենք Ուկրաինայում։ Ապրիլի 9-ին ժամը 3-ին ազատության հրապարակում հավաքվում ենք բոլորս, մի վերջին փորձ ենք անում Հայաստանը փրկելու, որովհետեւ դրանից հետո կարող է ելևս հնարավորություն չունենանք փրկելու, մենք կործանվում ենք, կործում ենք մեր հայրենիքը, արտնացիր հայ մարդ, ոտքի կանգնիր, եղիր քաղաքացի, մի դավաճանիր քո նախնիներին եւ ընդհանրապես արժանի եղիր այն ժառանգությանը, որ դու ստացել ես, չի կարելի ապրել այսքան հազարամյակներ, հետո մի պարտությունից հետո, ընդ որում դավադիր դավաճանական պարտությունից հետո թքել ամբողջ պատմության վրա, թքել քո ինքնության վրա
եւ ինքդ քեզ անջատել եւ սկսել միայն ստամոքսի մասին մտածել։ Արտնացիր հայ մարդ, ապրիլին ժամը 3-ին ազատության հրապարակ։ Շնորհակալություն Վարամ Հովակիմյան, անչափ շնորհակալ եմ, որ կաք։ Մենք ամսի 7-ին այստեղ հավաքվում ենք Լոս Անջելեսում ամսի 7-ին։ Ուղերձ են քաղելու Երևանի ամսի 9-ի, ուրեմն մեծ հավաքին։ Ամսի 7-ին Գլենդելի քաղաքապետարանի առջև տեղի ունենալու ցույց այստեղ Լոս Անջելեսում ի սատարում Երևանի ցույցի։ Շնորհակալություն։ Ձեզնի շնորհակալ եմ, Հակ ջան։ Սիրելի հայրենակիցներ, ազատագրական պայքարի շրջանակներում ազգային ժողովրդավարական Բևերը շարունակում է ժողովրդի համախմբումը, ինչպես հայրենիքում, այնպես էլ Սփյուռքում։ Ապրիլի 7-ին ժամը 18:00-ին ազգային ժողովրդավարական Բևերի Լոս Անջելեսի համակիցները Բևերի խորհրդի անդամ Հայկ Մարտիրոսյանի մասնակցությամբ հանրահավաք կանցկացնեն Գլենդելի քաղաքապետարանի դիմաց։ Հանրահավաքին կհաջորդի երթ դեպի Հայաստանի գլխավոր հյուպատոսություն, որը կունենա կոնկրետ քաղաքական նպատակ եւ ուղերձ։ Հայրենիքում եւ Սփյուռքում ազատ ու արժանապատիվ ապրելու կամք ունեցող Լոս Անջելեսաբնակ ամեն ոք պարտավոր է թողնել իր առօրյա գործերն ու հոգսերը եւ միանալ ապրիլի 7-ի հանրահավաք երթին։ Ապացուցենք ինքներս մեզ եւ քաղաքակիրթ աշխարհին, որ ունենք ազատ ապրելու կամք եւ պատրաստ ենք գործով հատուցելու ազատ լինելու համար անհրաժեշտ մեր պարտքը։ Ի գործ։